Չգիտեմ ոնց ասեմ, ենք հյուր ունենք, բայց հյուր չի։ Մեր եղբայրակցության նախկին անդամն է, հիմա էլ անդամ է, 17 տարի Հայաստանից բացակայում էր, մեր տանն էին, զրուցում էինք, ես ամաչեցի իրան, ասեմ, այնպես բիզնեսմեն տղա էր, էլի, լավ փող էր աշխատում, բայց այդ տարի 13 կամ 14, լավ չեմ հիշում, հոգի այդ գործարարությունը թողեցին, ուղիղ 17 տարի առաջ, և չգիտեմ, Հայաստանից խռովեցին, գնացին, թե ինչ, Ֆրանսիայում, հիշում եք Հովանես եղբայրը մորուքով, որ այս անգամ եկել էր, իր խնամին է, ինքը մեր քարոզիչ եղբայրներից է եղել, հիմա էլ մենք մտածում ենք, որ մեր քարոզիչ եղբայրն է, մենք իրան ուղարկել ենք Ֆրանսիա, բայց չգիտեմ ինքը ինչ է մտածում, խնդրում ենք իրան, որ խոսի, ինձ սրտի մեջ Աստված դրել է, թող մեզ հայտնի Աստծո փառքի համար, համեցեք վան եղբայր։ Սիրելի քույրեր, եղբայրներ, շատ ուրախ եմ, որ Աստված ողորմություն արեց, նորից հայրենիք վերադարձա, ճիշտ է, կարճ ժամանակով, բայց շատ ուրախ եմ, որ ձեր մեջ եմ նորից։ Համլետ եղբայրը ասեց, ճիշտ ասած, ինչ շատ այտենց գնացած չեմ համարում, որովհետև մանավանդ վերջի տարիները հնարավորություն կար Skype-ով, բանով, այդ ինտերնետով եղբայրության կայքի մեջ ամեն անգամ քարոզները, ասենք, լսում էինք, շատ օրտվում էինք։ Փառք Աստծո, այդ շատ մեծ օրտություն էր, ու այդ իմիջայլոց այս ինտերնետային կապի միջոցով եղբայրության այդ սայտը որ կար, ու ասենք օգտվում էինք այդ քարոզ խոսությունը լսելուց, շատ նպաստեց այդ բանը, որ ես, որ ժամանակին Աստծու ողորմությամբ տենց աղոտ կարեցինք ես ու կինս, մեր երեց եղբայրների խոսքը հարգելով, ասում են, եթե մի բան ուզում եք իմանաք Աստծու կամքնա, թե չէ, մանավանդ, որ ամուսնացած ես, ասում էր կնոջդ հետ միաբան ձևով խնդրեք, տեսեք Աստված ինչ կպատասխանի։ Ճիշտ ասած, այդ Ֆրանսիա գնալու գործերը կինս Ֆրանսա հպատակ ա եղել, ես քի չգիտեի, որ ժամանակին Ֆրանսու հետ եմ ամուսնացել, բայց ես մեր Սովետ Միության փլուզումից հետո, երբ որ որոշ փաստաթղթեր արխիվներ բացեցին ֆրանսիական դեսպանատանը, տեսան, որ կինս էլ ա Ֆրանսուի, այտենց պապիկի կողմից, ու թույլ տվեցին, որ գնանք Ֆրանսիա։ Այդ գործերը ձգձգվում էր, դե բյուրոկրատիան, ասենք, այդ թղթաբանությունը, բյուրոկրատական դժվարությունները ամենտեղ կա, մենակ Հայաստանում չի։ Երբ որ գնացի Ֆրանսիա, նոր հասկացա, որ այնտեղ ավելի ահավոր բյուրոկրատիայի կարող եմ հանդիպեմ, բայց տեղում էլ ահագին դժվարություններ կան, ու չէր ստացվում ամեն անգամ այդ մեր Ֆրանսիա գնալը։ Երբ որ կնոջս հետ ծունկի եկան, աղոտ կարեցինք, շատ արագ ձևի ամեն գործերը ստացվեց, բնականաբար կնոջս, ասենք, քերիները եւ այլն, մանավանդ փոքր քերին վերաբերում էր այդ բանը, ասենք, իր ծանոթությանը եւ այլն եւ այլն, ասենք, կնոջս մայրը, որին շատ սիրում, հարգում եմ, իրանք վերաբերում էին, ասենք, իրանց այդպես շատ տանջվելու, չարչարվելու, բնականաբար իրանք էլ շատ տանջվել, չարչարվել էին այդ ամեն գործընթացների համար, բայց մի հետաքրքիր բան կատարվեց, երբ որ ծունկի եկան, աղոտ կարեցինք միաբան սրտով, Աստված մի անգամից այդ ամեն արգելքները վերացրեց, այն բաները, որ դժվարություններ կար, չէր ստացվում, շատ արագ ձևի եղավ, ու ես հասկացա, որ իրոք Աստծու կամքնա, որ գնամ։ Միգուցե երկար տարիներ անց շատ, ասենք, կուզենայի, որ գնացած չլնեի, ու ասենք, մանավանդ մեր եղբայրակցությունից այս քաղցր աղոթաժողովներից հեռացած չլնեի, բայց ինչևից է, այդ ժամանակը տեն ստացվեց, գնացինք, Փառք Աստծո։ Այսօր շատ շնորհակալ եմ Աստծուց, որ նորից Աստծու ողորմությամբ, ճիշտ է, կարճ ժամանակով, բայց նորից այս քաղցրությունը, Աստծու ներկայությունը, այս երկերի օգնությունը վայելում են ձեր հետ միասին։ Ասեմ, որ Ֆրանսիա գնալուց հետո, այտենց ես պատկերացնում էի, ճիշտ ասած, որ
չար զորությունները, սատանաները եւ այլն միայն Հայաստանի մեջ են քրիստոնյաների հետ հակառակվում կռիվանում, բայց բանից դուս եկա Ֆրանսիայում էլ ահագին այդպես չար զորություններ կա ու ճիշտ ասած այդպես մի քանի հատ լավ մեծ-մեծ քարեր ոտքերիս առաջ դրված էին, չէի իմանում, այդպես շատ միամտություն, տկարություն, մի քիչ էլ աշխարհսիրություն մեջս առաջացավ, ցանկասիրություն եւ այլն ու այդպես գլորվեցի։ Գլորվեցի, այդպես սատանայական խորը փոսերի մեջ ընկա, բայց փառք Աստծո, Աստված որ գթառատա իր ողորմությամբ, նորից իր առատ ողորմության համեմատ թույլ տվեց, որ այսօր ոնց որ դահլիճ մտնելուց այդ երկը երկեցին, թշվառության վայրին մեջ մտտեցա երկար, այտենց այնքան ուրախացա, որ ես գիտեի, որ Աստված ինձ ընդունել է, երբ որ անառակ որդու նման մի օր այնտեղ խելքի գալով գնացի մեր հայ առաքելական սուրբ եկեղեցին, Վարագա Սուրբ Խաչ անունով, ու Աստված ասենք ընդունեց անառակ որդու նման այդ իմ վերադարձը, բայց առավել եւս իմ համար ուրախալի էր, որ երբ որ եղբայրական մեր աղոթաժողովին եկա, նորից այդ երկով Աստված այդպես անառակ որդու նման ընդունեց մեղավորի սայցը, Աստուն փառք եմ տալի ձեր հետ միասին, քույրեր եղբայրներ, ու նորից այս բանը ուզում եմ խնդրեմ ոչ միայն իմ համար, որ Տերը հաստատ պահի հավատքի մեջ, այլև իմ այս տկարությունը Ֆրանսիայի մեջ Աստուց հեռանալը, մոռանալը մեր շատ-շատ այդպես հոգևոր արժեքները ու մանավանդ Հիսուս Քրիստոսի առատ ողորմությունը, որ իր սուրբ պարունով գնել էր ինձ, որ հանկարծ այդ նույն փորձության մեջ դուք էլ էստեղ չընկնեք, ու եթե ինչևից է տենց ըլլում ա մեկ-մեկ մարդկային կյանքում փորձություններ եւ այլն, ընկնում եք փորձության մեջ ու Աստուց հեռանում եք, հիշեք, որ երբեք պետք չի հուսահատվել։ Ինչի համար եմ ես բան ասում, որովհետեւ շատ տարիներ առաջ մեր Համլետ եղբայրն է լավ կհիշի, փոքր Համլետին նկատի ունեմ, որ նոր մտավ դալիչ, Եվոյան Համլետը, մի եղբայր էր եկել մեր մոտ, զրուցում էինք միասին, աննը չեմ հիշում ճիշտ ասած, տարիքով ինձնից ահագին մեծ էր, ու երբ որ զրուցում էինք, մեր Խաչատուր եղբայրներ էր մեր հետ, մի խոսքով եղբայրներով հավաքված, ինքը շատ հուսահատ ձևով ասեց, բա գիտես եղբայր, ես էլ մի ժամանակ գալիս էի եկեղեցասիրած եղբայրական աղոթաժողովներին, ես էլ էի առաքելական մեր եկեղեցին, սուրբ եկեղեցին այցելում, պատարագներին մասնակցում եւ այլն, այնտենց ահագին սրտով հոգով Աստծու հետ կապված Աստծու զավակ էի, ու ես շատ զարմացա, ասեմ, բա եղբայր ջան, ի՞նչն ա քեզ արգելում, որ դու այսօր նորից չես ուզում գաս, մայր եկեղեցի չես ուզում գնաս, մեր եկեղեցասիրած եղբայրության հավաքներին չես ուզում օրհնվես, այդ ինքը շատ հուսահատ ձևի ասեց, չէ, հնարավոր չի, էլ ես երբեք, ոնց որ ինքն իրան արդեն դատապարտել էր, զարմացա այդ եղբոր վրա, ասեցի, եղբայր ջան, ասեցի, Աստված միշտ էլ շատ իր ողորմությամբ գթառատ ամեն մեղավորի հանդեպ, կկարողանաս հետ դառնաս, եթե ուզես, հաստատ փորձել ես մի քայլ անես դեպի Աստված, ինքը վստահ եմ ասեցի, միանգամից քեզ կգրկի ու կընդունի, բայց հետաքրքիրն էր, որ տարիներ հետո, երբ որ ես նույն միգուցե ավելի վատ մեղքերի մեջ ընկա ու ասենք փորձությունների մեջ ընկա, Սատանայի պատրաստած այդ թալակների մեջ, թակարդների մեջ, որ ամեն մի քրիստոնյայի համար միշտ էլ պատրաստված կան, Տերը մեզ զերծ պահի այդ ամեն բանից, իր առատ ողորմությամբ, երբ որ ես այդպես նմանատիպ փորձությունների մեջ ընկա, ես տեսա, որ ինքս ինձ դատապարտել եմ ոչ միայն Աստուն չդառնալու, այսինքն նույնիսկ վախենում էի, մտածեմ, որ ես կարամ Աստծու անունը նորից կանչեմ, ես ինքս ինձ դատապարտել էի, ու ասում էի, դե արդեն հայերեն ասած դժողքի պուծով կեն ունեմ, Տեր Աստված, գիտակցաբար մեղքեր եմ գործում, էլ արդեն էլ ինձ ոնց որ ասած դժողքի եմ արժանի, մի օր Աստված ողորմություն արեց, հասկացրեց սրտիս հետ խոսալը, որ դու արդյոք իրավունք ունես ինքդ քեզ նույնիսկ դատապարտելու, արդյոք դու իրավունք ունես, ով մարդ արարած, ինքդ քեզ դատելու։ Այդ ժամանակ շատ զարմացա, որովհետև հարցը շատ դիպուկ էր, ասեցի, մեղա Աստծո, չէ, չունեմ այդ իրավունքը, որովհետև միակ դատավորը, միակ
իրավունք ունեցողը, որ մարդուն կարա դատի, այդ Աստվածը։ Ու այդ ժամանակ, երբ որ Աստվածը այդ սրտից դուրը նորից ու նորից, ոնց որ մի հատ լավ քաղցր երբ ունենք, երկրորդ անգամ գթած աչքով խաչեն ինձ նայեցավ, և իր շնորհքը հայտնելով սիրով ինձ եսավ. Ձրի շնորհքով ես կքավեմ մեղքերդ սիրելիս, հուժար կամքով մահը հանց կառնեմ, որ հավիտյան ապրիս։ Նորից այդ երգը հիշելով այտենց ավելի ոգևորված, այտենց երևի մի քայլ էլ չէ, կես քայլ առ Աստված արեցի, ու Աստված շատ արագ ձևի ոչ միայն ընդունեց, այլև գրկեց տարավ, ոնց որ պատմեցի այդ մեր Վարագասուր խաչ եկեղեցին, որ այնտեղ Ֆրանսիայի քաղաքներից մեկում կա։ Շատ կարճ ժամանակում եկեղեցի չմտած, ոնց որ այսօր մտա մեր աղոթաժողովի սրահը, Համլետ եղբայրը ասեց, համեցեք ինչ-որ կիսվելու բան ունեք, այդ նույն ձևի այնտեղ տարան, միանգամից խորանի դիմացը բերեցին, բա մեր երգչախմբի մարդապետ, աշկից դու լավ ձեն ունես, եղբայր ջան, արի, շապիկն էլ քաշեցին սիրուն վրես, կանգնացին, սկսեցի պատարագների մասնակցել երգչախմբի մեջ, ասեցի, Տեր Աստված, այս ինչքան լսել է էլի, որ առատ ողորմություն ունես, բայց որ այս աստիճան, այդ անառակ որդու վերադարձը, այտենց տարար տար հնարավոր է իրականություն դառնա իմ կյանքում, չէի պատկերացնում։ Նույնիսկ մեղա է կա Աստու առաջ, որտև ոնց որ հաղորդություն ստանալուց առաջ, երբ որ մեղա են գալիս, այնտեղ մի տեղ կա ասում է, կանչվեցի բարի գործեր անելու քրիստոնեական, բայց գործերովս անարժան գտնվեցի, այդ նույն ձևի ես ինքս հիշեցի տարիներ առաջ մեր Կոմիտասի աղոթաժողովում մի ժամանակ, որ այնտեղ աղոթաժողովում էինք այս սրահի մեջ, հիշեցի, որ անառակ որդու վերադարձը ես ինքս խարոզել եմ մեր հավատացյալ քույր եղբայրներին, մեղա Աստծո, իհարկե ինձ այդպես լավը զգալով, իհարկե հպարտացած բան, որտեղ Աստված շատ էր օգնում, ես էլ գիտեի լավ տղա եմ, լավ քրիստոնյա եմ, դրա համար է շատ օգնում, դրա համար է կյանքիս մեջ շատ հրաշքներ կատարվում, դու մի ասա, տկար էի, Աստված ուզում էր այդ հրաշքները ցույց տալով, ինձ օգնելով եւ այլն եւ այլն, ավելի զորացնի իմ համար իմ հավատքը։ Հիմա երբ որ գիտակցեցի եկեղեցում այդ ժամանակ Վարագասուրբ խաչ, նորից մեղա եկա Աստծո առաջ, ասեցի, Տեր Աստված, ողորմած գտնվ, իրոք սրտանց մեղա եմ գալիս, որովհետև այն ինչ ես ուրիշներին քարոզել եմ, մեղա Աստծո, երբեք ինքս այդ ամեն բանի մեջ հավատարիմ չեմ գտնվել քեզ, ողորմություն արա, որ գոնե այս անգամ, ասեցի, արդեն 45 տարեկան ահագին մեծ որդ եմ, էլի, եթե կամենաս մի 45 տարի էլ միգուցե ողորմությամբ ապրեմ կամ չգիտեմ ավելի քիչ ավելի պակաս, բայց ամեն դեպքում ասեցի ինչքան որ կապրեմ, խնդրում եմ ինձ ողորմություն անես, որ կարողանամ ամեն կիրակի ոնց որ ասած ուխ տարեցի Աստծուն, ասեցի գամ ես եկեղեցին հենց կներեք մեկ-մեկ մի քիչ հայերեն բառերը մոռացել եմ, հայերեն ասում եք իմինն է, էլի հենց այդ եկեղեցին հատկապես, ըհը, շնորհակալ եմ, հատկապես հենց այդ Վարագասուրբ խաչ եկեղեցին գամ ու ամեն կիրակի մասնակցեմ Սուրբ պատարակի արարողությանը, քեզ փառաբանելով, իմ շնորհակալությունը սրտի քեզ հայտնելով գործնական ձևի, ոնց որ մի քիչ առաջ նորից էլի խոսվեց, որ ամեն մի քրիստոնյա պետք է գործնական ձևով Աստծուն փառաբանի, աղոթքի մեջ մեր քույրը ասեց, այդ նույն ձևի ասեցի, Տեր Աստված, ես շատ խոսել եմ իմ կյանքի ընթացքում, մինչև ես 45 տարեկան ես ասեցի, բայց այսօր ուզում եմ, որ գոնես 45 տարեկանից հետո ինձ ընենց ողորմություն անես, որ կարողանամ գործնական ձևով քեզ փառաբանեմ, քրիստոնեական կյանքով քեզ փառաբանեմ, որ ոնց որ իրոք ավետարանում գրվածը ասում է, մարդիկ ձեզ տեսնեն ու Աստծուն փառք տան, մարդիկ ձեր եղբայր սիրությունը տեսնեն ու Տիրոջը փառաբանեն, այս բանը կխնդրեմ սիրելի քույրեր եղբայրներ, որ ձեր հետ միասին ձեր սրտերի մեջ միշտ հիշեք այս աղոթքը, կխնդրեմ, որ դուք էլ ձեր աղոթների մեջ ոչ միայն իմ համար, այլ ամեն մեկիս համար, որ իրոք կարողանանք ոչ միայն ասող, խոսող, քրիստոնեությունից պատմող իրար, բաներ ուսուցանող, այլև իրոք, ոնց որ հաճախակի շեշտում են մեր եղբայրները ստեղ կանգնող, մեր Վարդան եղբայրը, Լևոն եղբայրը, Համլետ եղբայրը, ուրիշները, որ ասում են, շատ լավա, որ մենք սենց խոսում ենք, մանավանդ հիշում եմ, կարծեմ Վարդան եղբայրն էր, մեկ-մեկ որ սրբերի կյանքից բաներ
պատմում ու ասում է, լավ է, որ ասենց լավ բաներ են պատմում ասում, բայց Երանի ես էլ այդ կատարողներից մեկը լինեմ։ Հիմա տա Աստված, որ իրոք ամեն մեկս սիրելի քույրեր եղբայրներ, այդ քրիստոնեական սերը այնքան առատ ունենանք մեր մեջ, որ կարողանանք այստեղ ոչ միայն այստեղ կանգնելով, այլև ամեն օր իրար փոխանցենք, մանավանդ մեր ընտանիքներից սկսած այս սերը տարածվի մեր մեջ, մեր երեխեքի վրա, Աստծու ողորմությունը իշնի այս սիրո շնորհիվ ու մեր ամենքի վրա։ Տերը օրհնի բոլորիդ։ Ուզեմ ասեմ, որ իրոք մի քիչ վախենալով, բայց սրտանց եմ ասում, որ ձեզ բոլորիդ էլ ճիշտ է հեռու են, բայց շատ կարոտով, սիրով միշտ հիշում եմ։ Ամեն մի ձեր ուրախության համար ես ինքս ուրախանում եմ, ամեն մի ցավի համար, որ ականատես եմ մնում, որ մեր մայր հողում է կատարվում, կամ մեր սուրբ առաքելական եկեղեցու մեջ, կամ աղոթաժողովի մեջ, սրտներս մխկտում է այդ ամեն բանի համար։ Մենք էլ մեր տկարության մեջ, էլի տկար վիճակների մեջ հեռու, բայց կարողանում ենք մի փոքր աղոթք անենք ձեր համար։ կխնդրեմ, որ ամեն մեկը այդ սրանից հետո, վստահ եմ, դուք էլ միշտ աղոթել եք, բայց այսօր ուզեմ իրոք սրտանց խնդրեմ, հավատացեք, որ ինչքան էլ զուռնի ձենը հեռվից քաղց էր հնչում, ասում են մարդիկ, ես էլ որ ստեղ էի մտածում էի, այն դրստերում Եվրոպա, մանավանդ ընդ Ամերիկա, բան ամեն բան ավելի լավ է, քան թե ստեղ, բայց հավատացեք, այդ զուռնի ձենը իրոք հեռվից է տենց քաղց էր հնչում, այսօր Եվրոպայում, որտեղ որ ես ապրում եմ, շատ այլանդակ, այլասերված վիճակների մեջ են մեր երեխեքը մեծանում, ու եթե Աստծու առատ ողորմությունը չլինի մեր բոլորի վրա, մենք չկարողանանք այդ հայկական համայնքների մեջ ամեն կիրակի հավաքվենք, մեր երեխեքը չգան, ներկա չգտնվեն, մենակ ասենք այդ եվրոպական դպրոցները հաճախելը արդեն հերիքա, որ այդ երեխեքը, ասենց ասած, այլանդակ մի սերունդ մեծանան։ Դրա համար խնդրում եմ, ուղղակի աղաչում եմ, որ անպայման ձեր աղոթների մեջ հիշեք ձեր բոլոր քույր եղբայրներին, ոչ միայն մեր Հայաստան աշխարհի մեջ, այլև դրսերում գտնվող, ու միգուցե այդ ձեր սրտանց աղոթքների շնորհիվա, որ ձեր եղբայրը, որ Վահան եղբայր շատերը տանվանում եք, այդ եղբայրը, որ ընկել էր շատ խորը փոսերի մեջ ու հուսահատված վիճակների մեջ, այդ աղոթքների շնորհիվ Աստված այդ լույսի ճրակը բացեց, որ կարողացա ուժ գտնեմ մեջս ու Աստծուն դառնամ, ու այսօր ձեր առաջ կանգնեմ, այս ամեն բանը վկայեմ։ Քրիստոսով բոլորի շատ սիրում եմ, նորից ու նորից շատ շնորհակալ եմ բոլոր ձեր աղոթքների համար, ձեր այս քաղցր ներկայության համար, տա Աստված, որ մեր շարքերը գնալով ավելի ու ավելի խտանան, ու մանավանդ Քրիստոսով լցված իրար կարողանանք միշտ, ասենք, ոնց որ եկեղեցում այսօր ասեցին, Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, մեր օրհնի բոլորիդ։ Ես մի հատ հավելում անեմ, որ եկեղեցասիրացը Կոմիտասում աղոթաժողով բացեց, բոլորդ կհիշեք, մենք դահլիճում ենք աղոթում, տեղ չկար, մենք դիմեցինք այսօրվա կաթողիկոսին, որ այն ժամանակ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ էր, և ինքը թույլտվությամբ, օրհնությամբ մենք աղոթներ սկսեցինք Կոմիտասում, այնտեղ մեր աղոթատեղի ղեկավարը Վահան եղբայրն էր։ Հիշենք ու աղոթենք, թող Աստված իրան էլ, իր բալեկին էլ, իր կնոջն էլ առատությամբ օրհնի Աստծո փառքի համար, ամեն։ Ամեն։ Yeah.
Օրհնյա լինի մեջտեղ Հիսուս Քրիստոսն, ամեն։ Ես ինչպես Վահան եղբայրն եմ շնորհակալ եղավ Աստծուց, նույնպես ես էլ շնորհակալությունս հայտնեմ նյութը կարդալուց առաջ մեջտեր Հիսուս Քրիստոսին, որ շնոր արեց իմ նման մեղավորին էլ դարձի գալուն և այդ կապանքներից ազատագրեց ինձ 89 թվականն էր, երբ որ ես մեղա Աստծո ասեցի, շատ դժվարությամբ դա ասեցի, որովհետև չար ուղակի ինձ կապել էր իմ միտքը, և ես այդպես չէի կարողանում այդ բառը ասել։ Նա երբ որ մենք անկեղծ այդ մեղան ասում ենք, Աստծո օրհնությունը, խաղաղությունը, ողորմությունը և ներումը կգա մեր մեջ, բայց դրանից հետո Աստված ուղորդում է մեզ սրբության կյանքի, ուղորդում մեզ արդարության ճանապարհների մեջ, և երբեմն մենք գլորվում ենք, ինչպես եղբայրն էլ ասեց, երբեմն բարձրանում ենք, երբեմն մնում ենք անկում ապրած վիճակի մեջ և այդպես մնում ենք, բայց Տերը միշտ պատրաստ է օգնելու, Տերը միշտ պատրաստ է լսելու, Տերը պատրաստ է ընդունելու, եթե մենք կարողանում ենք մեր կոտրված վիճակով, մեր խոնար վիճակով, կոտրված սրտով մոտենալ իրեն։ Աստված երբեք կոտրված խոնար սրտերը չի անարգի, և այսօր կուզեմ երկու տեղից կարդալ, մեր քարոզի նյութը կանենք Ղուկասի ավետարանից, որ եկեղեցին է կարդում, կտեսնենք երկու անձնավորությունների, որոնք տարբեր խնդիրներով մոտեցան Հիսուսին։ Երկուսն էլ ունեին դժվարություններ, մեկինը ընտանեկան պրոբլեմ էր, իր աղջկա հետ կապված, խոսքը հայրոսի մասին է, որի մասին դուք կարդացել ու գիտեք, մյուսը 12 տարվա արյունահոսությամբ տառապող կնոջ մասին էր, որ անձնական խնդիր ուներ, մարմնավոր խնդիր ուներ։ Եվ այսօր, երբ որ ես խորհում եմ այս նյութի մասին, մտածեցի, որ թե քրիստոնյաները, թե անհավատները խնդիրներ ունեն, թե աշխարհայինները միշտ խնդիրներ ունեն, և մինչև մեր կյանքի մեջ վերջը մենք կունենանք տարբեր տեսակի խնդիրներ, բայց այդ խնդիրներից դուրս գալու ելքերը որն են, շատ ժամանակ ծածկված է լինում մեզանից, բայց փառք Աստծո, որ իր խոսքը որպես լույս լուսավորում է մեր մթագնած ուղեղները, մեր մթնած սրտերն ու մեր հոգին, և մենք լուսավորվում ենք Քրիստոսով և նայում ենք Քրիստոսին։ Քրիստոսն է միակ ելքը, որով կարող ենք մենք լուծում գտնել մեր ամեն հարցերի, մեր սխալների, մեր բարդությունների, մեր նեղությունների, փորձությունների մեջ անկում ապրելու մեծամասամբ գալիս է նրանից, որ մենք մեր ձևով ենք ավետարանը հասկանում կամ ապրում, կամ մեր զգացումների հիման վրա ենք ապրում, կամ մեր մտածողության հիման վրա ենք ապրում, կամ գնում ենք երբեմն մի այնպիսի մարդու մոտ, որը անհավատ աշխարհային մարդ է, և նրանից հարցումներ ենք անում, և ընկնում ենք նեղության մեջ, դժվարության մեջ, մեր սխալների պատճառով, ասեցի, մեր ոչ ճիշտ ընկալումների պատճառով։ Շատ ժամանակ մենք կարող ենք Սատանային էլ մեջ բերել, որ ինքը դրդեց այդ բանին, բայց հիմնականում մենք մեր անձը պիտի տեսնենք։ Քրիստոս մեզ զորություն է տվել և սպառազինություն, որը մենք երբեմն կամ օգտագործում ենք, կամ երբեմն չենք օգտագործում։ Թող այսօր Աստված շնորհանի, որ մենք մեր նեղությունների և դժվարությունների մեջ ոչ թե հուսահատվենք, ոչ թե հուսալքվենք, կամ ինչպես եղբայրը ասեց, ոչ թե մեզ դատապարտենք, դատավորի տեղ դնենք և արդեն ուղարկենք ինչ-որ մի տեղ, այլ գանք դեպի Քրիստոսը։ Այսօր եկեղեցին մեզ հենց այդ վիճակների մեջ, որի մեջ հայտնվել ենք անհատապես, ընտանեպես, ընտանիքներով, կամ ազգովի, կամ եկեղեցու որոշ ոլորտների մեջ, կամ ընդհանրապես եկեղեցու մեջ, որ մենք հայտնվել ենք, և այսօր Հայաստան աշխարհը չենք ասի, թե փայլուն վիճակի մեջ է, հայ ժողովուրդը չենք ասի, թե փայլուն վիճակի մեջ է, և մենք այսօր պիտի այս վիճակներից դուրս գալու ելքը տեսնենք, միակ եզակի ելքը Հիսուս Քրիստոսին։ Եվ եկեղեցին այս նյութերը մեզ կարդալով ասում է, տեսեք այս մարդիկ ինչ վիճակներում էին հայտնված, անհուսանի, դժբախտ,
նամանավանդ այդ 12 տարվա արյունահոսությամբ տառապող կինը ընդհանրապես այլևս հուշ չուներ, ոչ էլ ունեցվածք ուներ, որովհետև ասում էր ամբողջ ունեցվածքը տվել էր բժիշկներին, բայց ոչ մի օգուտ չէր ստացել։ Մենք չենք ասում, թե բժշկի գնալը սխալ է, սխալ չի սիրելիներ, բայց մեր համար մեկ բժիշկը Հիսուս Քրիստոսն է։ Հիմա կարդանք ավետարանը։ Թող Տերը օգնական լինի մեզ Սուրբ Հոգին, որ մեր իրոք լսելիքները բացվեն, և մենք ունկնդրենք խոսքը։ Եվ եղավ, երբ Հիսուս վերադարձավ, ժողովուրդը ուրախությամբ ընդունեց նրան, որովհետև բոլորն էլ սպասում էին նրան։ Եվ ահա Հայրոս անունով մի մարդ, որը ժողովարանի գլխավորն էր, եկավ ու Հիսուսի ոտքն ընկնելով աղաչում էր նրան, որ իր տունը մտնի։ Հրեա իշխանավորի համար այդ օրերին, Հիսուսի երկրավոր կյանքում ապրած օրերին, մոտենալը Հիսուսին շատ բարդ բան էր, մի իրավիճակ էր, բայց այս Հայրոսը այնպիսի մի դժվարություն ուներ, խնդիր ուներ իր ընտանիքի մեջ, որ ուղղակի ամեն բան էր արհամարհես, թե իր իշխանությունը արհամարհես, թե իր տիտղոսը, թե իր դիրքը, թե ամեն բաները, և իր նպատակը տեսավ Հիսուսին մոտենալու մեջ։ Հիսուս եկել էր այդ քաղաքը, և շատերն էին նրան սպասում, և ուրախությամբ էին սպասում, սակայն կտեսնենք, և այս շատերն էլ բոլորն էլ պրոբլեմներ ունեին, բոլորն էլ խնդիրներ ունեին, ամեն տեսակի հարցեր ունեին, բայց այս երկուսի մասին, որ մենք կկարդանք այսօր, այս երկուսը ուղղակի օգտվեցին Հիսուսից, որովհետև մենք կտեսնենք, թե ինչպես մոտեցան Հիսուսին։ Մենք երբեմն ուրախանում ենք, գալիս ենք, բայց այն, ինչ որ Աստված մեզանից պահանջում է, երբեմն դա դնում ենք մի կողմ։ Դա մեր հավատքն է, սիրելիներ, որ երբեմն կորցնում ենք, երբեմն բթանում են մեր լսելիքները, և մենք կորցնում ենք Աստծո հանդեպ ունեցած մեր հավատքը։ Իսկ Աստծուն հաճելի կարելի է լինել, ամենաառաջին քայլը Աստծուն հաճելի լինելու մեր հավատքն է, որովհետև առանց հավատքի անհնար է Աստծուն հաճելի լինել։ Եվ այս քաղաքում այս մարդը մոտեցավ այդ ամբոխի մեջ Հիսուսին, ծնկի եկավ, աղաչեց նրան, որ գա իր տունը, որովհետև ասեց, մի հատիկ աղջիկ ունեմ, որը 12 տարեկան է, մահամերց պարկած է, և գնալիս բազմությունը խրնվում էր նրա շուրջը, և Հիսուս որոշում է, որ գնա այդ մարդու տուն, և գնում է։ Ամբողջ այդ բազմության մեջ Հիսուսը, Հայրոսը, առաքյալները գնում են Հայրոսի տուն, և հենց այդ ժամանակ մի կին, որը 12 տարեկան, կներեք 12 տարի տառապում էր արյունահոսությամբ, իր բոլոր ունեցվածքը ծախսել էր բժիշկների վրա, ու ոչ մեկի կողմից չէր բժշկվել, թիկունքից մոտենալով նրան, դիպավ հանդերձի ծայրին, և անմիջապես նրա արյունահոսությունը դադարեց։ Ամբոխը գնում է Հիսուսը ամբոխի մեջ, և մի կին մոտենում է թիկունքից Հիսուսին։ Մյուս ավետարանների մեջ գրված է, թե ինչ էր մտածում և ինչ էր խոսում այդ կինը իր սրտի մեջ, կամ ինչ էր աղոթում, ինչ էր խնդրում։ Անընդհատ ասում էր, եթե միայն մոտենամ և նրա զգեստի ծայրից բռնեմ, ծայրից անգամ զգեստի պիտի բժշկվեմ, եթե միայն մոտենամ ու բռնեմ։ Եվ այս հավատքով այս կինը քայլ արեց դեպի Հիսուս, ոչ ոք չնկատեց այդ բանը, այդ բազմության մեջ, բայց ինչ կատարվեց այն պահին, երբ որ այդ կինը իր հավատքով բռնեց Հիսուսի շորից, և ասում է, թիկունքից երբ նրան մոտեցավ, նրա հանդերձի ծայրին դիպավ, անմիջապես նրա արյունահոսությունը դադարեց։ Հիսուս ասեց, ով դիպավ ինձ։ Միթե Հիսուս չգիտեր, թե ով դիպավ ինձ իրեն, ամեն բան գիտի, գիտի մեր զգացումները, գիտի մեր մտքերը, գիտի մենք ինչի համար ենք այստեղ եկել, ինչի համար ենք նստել, ինչ ենք մտածում, ամեն բաները գիտի ինքը, բայց երբեմն ուզում է, որպեսի մենք խոսենք, մենք շատ ժամանակ լռում ենք այնտեղ, որտեղ Աստված ասում է խոսեք, և խոսում ենք այնտեղ, որտեղ Աստված ասում է լռեք։ Թող Աստված մեզ իմաստություն տա այս բանի մեջ, որ խոսենք այնտեղ, որտեղ Աստված ասում է խոսեք, և լռենք այնտեղ, որտեղ մեզ ասվում է լռեք։
Եվ Հիսուս ասեց. Ով դիպավ ինձ, եւ բոլորը ուրանում էին, եւ Պետրոսը իր հետ եղողներին սաստեց եւ ասեց. Վարդապետ, ժողովուրդը խռնվում է ու նեղում են քեզ, իսկ դու ասում ես. Ով դիպավ ինձ? Եվ Հիսուս ասեց. Մեկը դիպավ ինձ, զգացի, որ ինձնից զորություն դուրս եկավ. Եվ երբ կինը տեսավ, որ ծածուկ չմնաց, դողալով եկավ եւ նրա առաջ ընկնելով ամբողջ ժողովրդի առջև պատմեց, թե ինչու դիպավ նրա զգեստին եւ ինչպես անմիջապես բժշկվեց։ Ինչ էր կատարվել, սիրելիներ։ Շատ-շատերը հնարավոր է այդ օրը բժշկվել են, բայց այս երկուսի մասին հատկապես ավետարանում գրվել է. Հայրոսի մասին եւ արյունահոսությամբ տառապող կնոջ մասին։ Այդ կինը աննկատ կերպով, հիմա ոմանցդ մեջ կարող է աննկատ բաներ լինել, որ մենք ոչ մեկս չգիտենք, որ դու գիտես եւ Աստված գիտի, ինչպես այս կինը, որ սրտի մեջ խնդիր ուներ եւ լսել էր Հիսուսի մասին եւ իմացել էր, որ Հիսուս է եկել եւ մոտեցել էր Հիսուսին։ Դու էլ այսօր մոտեցել ես Հիսուսին, այսօր եկել ես ժողովարան, այսօր եկել ես մի վայր Երևանում, որտեղ Հիսուս Քրիստոս ներկա է։ Սխալ չհասկանանք, Հիսուս ամեն տեղ է ներկա, ամենուրեք եղող Աստված է, եւ պատարագին է ներկա, սուրբ սեղանին, եւ եկեղեցու մեջ է ներկա, եւ մեր մեջ է ներկա, սիրելիներ, այս աղոթաժողովի մեջ, եւ դու թաքում քո մտքերով, թաքում քո ապրումներով եկել ես դեպի Հիսուս։ Եվ շատ-շատերը բժշկվել են, շատ-շատերը օգտակարություն են ստացել, բայց համրացած գնացել են եւ ոչ վկայել են, ոչ պատմել են, թե ինչ արեց իրենց հետ Հիսուսը։ Թող Աստված մեզ ողորմի, որ մենք կարողանանք, սիրելի եղբայրներ, քույրեր, որ այնինչ որ Տերը անում է մեզ, ու մենք դա տիրոջից հասկանում ենք, որ Տերն արեց, մենք կարողանանք նաեւ վկայել այս բաները։ Այս կինը պատմեց, թե ինչ կատարվեց իր հետ։ Այս կինը պատմեց, թե ինչ կատարվեց իր հետ։ Մեկ առ մեկ պատմեց։ Այդ կինը բժշկվել էր մարմնապես, սիրելիներ, բայց հրեա կնոջ համար արյունահոսությամբ ապրելը, հիվանդությամբ ապրելը բարդ մի հասկացողություն էր, որովհետև այդպիսիները անարգված էին հասարակության մեջ ու մերժված էին։ Եվ Հիսուս Քրիստոս գիտի դա։ Եվ Հիսուս ուզում է ոչ թե միայն այդ մարդը մարմնով բժշկված լինի, այլ հոգեպես, մտային ամեն մի կապանքներից ազատագրված լինի։ Եվ կարծես թե ինչ որ առումով ստիպում է այդ կնոջը, որ խոսի, որ ազատագրվի ամբողջապես, եւ նշված է, որ այդ կինը ամբողջ ժողովրդի առջև կանգնեց եւ պատմեց, թե ինչ արեց իրեն այն պահը, երբ որ ինքը Հիսուսի շորից բռնեց։ Եվ հենց այդտեղ Հիսուս ասում է. Քաջալ էր վիր դուստր, եւ գնա, քո հավատքը քեզ բժշկեց, գնա խաղաղությամբ։ Այդ կինը բժշկվեց մարմնավորապես, այդ կինը բժշկվեց նաեւ հոգեորապես, մտավոր ձևով, ամեն այդ կապանքներից, որ ինքը 12 տարի պատկերացրեք, միայն որոշ բժիշկներ գիտեին այդ կնոջ հիվանդության մասին, եւ շատ-շատերը չգիտեին, եւ այդպես ինքը այդ բերան, այդ ճնշումի տակ մնացել էր, հիմա ազատագրվեց։ Յուրաքանչյուրս էլ ունենք դժվարություն, հնարավոր է ես չգիտեմ քո նեղությունն ու դժվարությունը, դու իմը չգիտես, այն մեկինը չգիտենք, որոշ կարող է գիտենք, որոշ չգիտենք, բայց յուրաքանչյուրս անցնում ենք նեղությանը դժվարության միջով, եւ կա մեկը, եւ այդ մեկը Հիսուս Քրիստոսն է, որին եթե մենք հավատքով մոտենանք, մեր ամեն խնդիրների պատասխանը պիտի ստանանք եւ ամեն հարցերի լուծումը։ Պատկերացրեք հայրոսի վիճակը։ Ասել է աղջկա մասին, որ մահամերձ է, այդ ամբոխը հավաքված է, եւ հայտնվել է մի կին, եւ այդ կինը խոսում է, բաներ է ասում։ Հիմա պատկերացրեք հայրոսի անհանգիստ վիճակը, երբ պիտի այս կինը վերջացնի, որ ես Հիսուսին իմ տունը տանեմ, աղջիկս մահամերձ պառկած է։ Բայց Հիսուսը կարծես չի շտապում,
Եվ ուզում է անպայման, որ այդ կինը ազատագրվի։ Եվ կինը ազատագրվեց իրեններ։ Եվ միշտ նա խոսում էր, ժողովապետի տնից մեկը եկավ ու նրան ասեց. Աղջիկդ մեռավ, այլևս վարդապետին մի անհանգստացնի։ Պատկերացրեք հայրոսի վիճակը, անհույս մի վիճակ այլևս, եկել եւ հայտարարում են, որ աղջիկդ մեռել է, այլևս կարիք չկա, որ դու Հիսուսին բերես կամ անհանգստացնես նրան։ Երբ որ մեր պարագաները բոլորովին անհույս են թվում, սիրելի եղբայրներ ու քույրեր, երբ որ սատանան մեզ ասում է այլևս վերջ, երբ որ մեր զգացմունքներն են մեզ ճնշում, մեր մտածողությունը մարդկային, եւ ասում է այլևս վերջ, ամենավերջին հավատքի, հույսի կամ սիրո այն մանանեխի հատիկը պահիր Հիսուսի վրա, մոտեցիր Հիսուսին, հիմա այս մարդը մոլորվել է, շփոթվել է, չգիտի ինչ անի, եւ Հիսուսը լսեց, ասեց այսպես. Մի վախեցիր, միայն հավատա եւ նա կապրի։ Մարդուն ասում են, աղջիկդ մեռած է, եւ իրոք մեռած է, բայց Հիսուս ասում է, մի վախեցիր, հավատա եւ կապրի։ Այսօր մենք շատ բաներից վախեցած ենք, սիրելիներ, մահվան վախեր ունենք, չգիտեմ տեսակ վախեր ունենք։ Անցյալ օրը նայում եմ այդ Սիրիա հայ երեխաներին, քրիստոնյա 12 տարեկան մցրել են ավազի մեջ մինչև այստեղ, ու այդ երեխեքը Հիսուսին չեն ուրանում։ Ու ես քանի օր այդ դեղության մեջ եմ եղել, որ ես ինքս ինձ այպանել եմ, ինքս ինձ ճնշել եմ, նեղել եմ, չգիտեմ, շատ նեղված եմ եղել այդ բանից, որ այս ազատության մեջ այսօր եղբոր հետ գալիս ենք, մեր եղբոր հետ Մասիսից, դյուրավ պաշարող մեղքերը մեզ գալիս պաշարում են, ու մենք չենք կարողանում հաղթել։ Մենք վախեր ունենք տարատեսակ, գնանք դեպի Հիսուս, եւ ասում են, մի վախեցիր, այլ միայն հավատա եւ նա կապրի, որովհետեւ Քրիստոսի համար մահ չկա, որովհետեւ ինքն է կյանքը, ինքն է հարությունը, ու մենք երբեմն այս բանին չենք հավատում։ Երեք մենք դաս ենք անում, եւ ինչ որտեղ մենք գիտենք սա, ասում ենք, հիմա էլ ես էլ եմ ասում, դուք էլ լսում եք, եւ ինչ որտեղ այս արժեքը, որ Քրիստոս մեռավ եւ հարություն առավ, երբեմն մեր ընկալման մեջ այդպես չենք արժեքավորում։ Թող Աստված ողորմի ինձ էլ, յուրաքանչյուրիս էլ, որ Քրիստոս մեռավ իմ մեղքերի համար, քո մեղքերի համար, մարդկության մեղքերի համար, եւ երրորդ օրը հարություն առավ, ու մենք կանգնենք եւ Քրիստոս պիտի լուսավորի մեզ, սիրելիներ, չվախենանք, տանենք, եթե վախել կա մեր մեջ, մահվան վախ լինի, որևէ բանի վախ լինի, որով սատանան երբեմն կապում է մեզ, չի թողնում առաջ շարժվենք, եւ մենք այդ բերանտակ մի ուրիշ մեղք ենք սկսում գործել, հետո այդ վախը ավելի է շատանում, մի ուրիշ մեղք է գալիս, մինչդեռ մենք կարող ենք այն փոքր այն բաների մեջ մոտենալ Հիսուսին, ասել Տեր, այս վիճակի մեջ ենք, Աստված թող ողորմություն անի, եւ ասում է, մտան տուն, բոլոր մարդիկ ծիծաղում էին Հիսուսի վրա, ասում էին, մեռած մարդու մոտ է եկել, եւ Հիսուսը բոլորին դուրս արեց, մնացին Պետրոսը, Հակոբոսը եւ Հովանեսը, աղջկա ծնողները, հայրոսը եւ իր կինը, եւ մահացած աղջիկը, եւ Հիսուսը, որ կյանքն է, եւ ասեց, բռնեց ձեռքից, եւ ասեց, վեր կաց աղջիկ, եւ կանգնեց աղջիկը, եւ Հիսուս ասեց, ուտելիք տվեք թող ուտի, բայց ասեց, ոչ մեկին բան մի ասեք։ Ավարտում եմ, սիրելիներ, բայց կիսատ կմնա, եթե չկարդամ այսօր Եսայի մարգարեի 24-րդ գլուխը, որ նաև այսօրվա եկեղեցուն թերցումն է։ Ուրեմն Եսայի 24-րդ գլխի մեջ, ճիշտ որ կարդացի այսօր, խորհրդացեցի, տեսա, որ մեր վիճակներն է, մեր երկրի վիճակներն է։ Եվ մենք էլի եմ ասում, ինչպես քարոզի սկզբից ասեցի, ունենք անհատապես սխալներ, մեղքեր, դժվարություններ, փորձություններ, ունենք դա անհատական որպես անհատ, ունենք դա ընտանիքների մեջ, ունենք ազգի մեջ, եւ այս բաները մենք պիտի տանենք Հիսուսին, ինչպես որ այդ կինը տարավ հավատքով, ինչպես որ հայրոսը տարավ հավատքով,
Եսայի մարգարեն ասում է. Ահա Տերը դատարկելու է երկիրը եւ այն ամայի է դարձնելու եւ տակնու վրա է անելու ու ցրելու է նրա բնակիչներին։ Եվ այս տարիներին մենք տեսանք, որ այս բաները տեղի ունեցան։ Եվ կլինի ինչպես ժողովրդին, այնպես էլ քահանային, ինչպես ծառային, այնպես էլ նրա տիրոջը, ինչպես աղախնին, այնպես էլ տիրուհուն, ինչպես գնողին, այնպես էլ ծախողին, ինչպես փող տվողին, այնպես էլ փող վերցնողին, ինչպես տոկոս տվողին, այնպես էլ տոկոս առնողին։ Երկիրը լրիվ պիտի դատարկվի եւ լրիվ պիտի կործանվի, որովհետեւ Տերն է խոսել այս խոսքը։ Միթե Տերը ուզում էր, որ իր երկիրը, Իսրայելը, Աստծո ժողովուրդը այդ վիճակի մեջ հայտնվի, բնավ երբեք։ Բայց ի՞նչն էր պատճառը, որ Տերը ասում է, այդպես պիտի լինի այդ երկրի հետ, այդ ժողովրդի հետ։ Երկիրը սկալու խունանալու է, աշխարհը հյուսվելու ու խունանալու է, երկրի գորոս ժողովուրդը ուժասպառ է լինելու։ Երկիրը պղծված է իր բնակիչների պատճառով, որովհետև անտեսել են, ահա պատճառը ինչն է, անտեսել են օրենքները, պատվիրանը, փոխել են այն և հավիտենական ուխտը դրժել են։ Ուրեմն Աստծո ժողովուրդը այս երեք բաների մեջ խախտում էր արել և այդ վիճակն էր եկել երկրի վրա։ Եվ ավելի ծանր բաներ է ասում մարգարեն, բայց վերջում հուսադրում է հետևյալով, ասում է, դուք այդ կրակարանների մեջ բարձրաձայն, բարձրացեք ձեր ձայնը և տիրոջը երգեցեք նրա մեծափառության համար, բարձրաձայն աղաղակեք ծովից, ուստի լուսաբացին մեծարեք տիրոջը ծովի կղզիներում, Իսրայելի Տեր Աստծո անունը։ Ես մտածեցի, թե ինչի համար այս նյութերը միմյանց հետ տեղադրել են մեր հայրերը, իրոք տեսա, որ այդ վիճակը, որ երկիրը ունի, միշտ էլ եղել են այսպիսի բաներ։ Անգամ Մովսես Խորենացին, երբ որ իր ողբը գրում էր հայոց երկրի մասին, նկարագրում է այն վիճակները, որ տեսանք, օրենքի խախտումն է բոլորի կողմից, պատվիրանի խախտումն է, ուխտի խախտումն է, եւ այս բանը այսօր էլ առկա է մեր երկրում, մեր մեջ։ Եվ այս կապել են մեր հայրերը հայրոսի եւ այդ կնոջ պատմության հետ։ Եվ այս ավերված վիճակի մեջից մեզ դուրս բերողը կլինի միայն Հիսուս Քրիստոսը։ Ինչպես որ Հիսուս Քրիստոսը օգտակար եղավ հայրոսին, ինչպես օգնեց արյունահոսությամբ տառապող կնոջը, անպատասխան չի թողնի իր զավակներին, բայց մի զարմանալի բան կա Եսայի մարգարեի ասացի մեջ, որ ասում է, այդ դժվարության մեջ, այդ նեղության մեջ դուք փառաբանեք տիրոջը, մեծարեք նրա անունը, բարձրացրեք նրա անունը։ Դժվար բան է նեղության, դժվարության մեջ փառաբանելը, հեշտ չի, բայց այս ազատության մեջ, եթե մենք դա էլ չենք անում, շատ վատ է։ Տերը թող մեզ ողորմություն անի, ինչքան որ մենք չենք փառաբանել իրեն, շնորհտավորել ավելի փառաբանենք, ինչպես մեր սիրով, ինչպես եղբայրը ասեց, փառաբանել մենակ երկերի բաները չի, մենք փառաբանենք տիրոջը մեր գործերով, որ երբեմն չեն կարել այն, ինչ որ Աստված ասել է արեք, եւ արել ենք այն, ինչ որ ասել է մի արեք։ Փառաբանենք տիրոջը մեր սրբության կյանքով, ձգտենք այդ սրբությանը։ Եվ եթե դժվարության ու նեղության խնդիրներ էլ ունենք, Հիսուս Քրիստոս նույնն է, ինչպես որ անցյալներում էր, ինչպես այսօր նա նույնն է, եւ հավիտյանս նույնն է, նույն կարեկցանքով լեցուն քահանայապետը, որը անցել է բոլոր նեղությունների, փորձությունների, դժվարությունների միջով առանց մեղքի, եւ պատրաստ է օգտակար լինելու բոլոր նրանց, ովքեր հավատքով մոտենում են իրեն։ Տերը թող մեր հավատքն էլ ավելացնի իր վրա մեր վստահությունը եւ մեզ ազատագրի ամեն կապանքներից Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։